Բարի օր, դուք դիտում եք ՄԱՄԲ-ն հայերեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Անժելա Սարոյանը։ Վրաստանի Եվրամիության անդամակցության տեխնազու երկրի կարգավիճակ շնորհելուց հետո այսօր առաջին անգամ խորհրդարանում կկայանա Եվրոպական ինտեգրման հանձնաժողովի նիստը։ Օրակարգով նախատեսված է արտաքին գործերի փոխնախարարի լսումը։ Թեյմուրազ Ջանջանյան կխոսի Վրաստանի և Եվրամիության միջև ասոցացման համաձայնագրի ու 2023 թվականի Եվրամիությանը Վրաստանի ինտեգրման գործողությունների ազգային ծրագրի իրականացման շուրջ։ Վրացական քաղաքական դաշտակարգին քննարկում է Վենետիկի հանձնաժողովի և ԵՀԿ ժահամիգի համատեղ եզրակացությունները, որոնք վերաբերում են ընտրական օրենսգրքին ու հակակոռուպցիոն բյուրոին։ Ընտրական օրենսգրքում և խորհրդարանի կառնակարգում փոփոխություններ կատարելու մասին օրենագծի վերաբերյալ հրապարակված եզրակացության մեջ կարդում ենք, որ առաջարկվող փոփոխությունները բավարար չեն կոնստիտուցիայի հիման վրա հիմնված քաղաքական գործընթաց ապահովելու համար։ Ինչ վերաբերում է հակակոռուպցիոն բյուրոին, ապա Վենետիկի հանձնաժողովը բյուրոյի անկախության բավարար արտիզան չի տեսնում։ Նդիմությունը կիսում է ներկայացված եզրակացությունների բովանդակությունը, իսկ իշխող կուսակցությունը Վենետիկի հանձնաժողովից լրացուցիչ իրավական փաստարկներ է ակնկալում։ Արդյոք ընդդիմությունը կգիսի դատավարության ժամանակ Միխայել Սաակաշվիլի ներկայացրած նախաձեռնությունը։ Ընդդիմադիր դաշտում տարակարծություն է տիրում։ Ազգային շարժումը ողջունում է միավորումը միասնության հանձնաժողովում, իսկ գիրչի կուսակցության անդամները կարծում են, որ որոշում կայացնելուց առաջ պետք է պարզել, թե ինչ է իրենից ներկայացնում Սաակաշվիլու նախաձեռնած սուպերպակը։ Լալո կուսակցությունը բացառում է միանալ նշված հանձնաժողովին։ Ինչ վերաբերում է իշխող թիմին, ապա նրանց գնահատմամբ Սաակաշվիլու նախաձեռնությունն ուղված է ոչ թե այլ ընդդիմադիր կուսակցություններին, այլ հենց ազգային շարժմանը։ Տեղեկացնենք, որ երեկ Միխայել Սաակաշվիլին դատավարության ժամանակ ասել է, որ առաջարկում է ընդդիմությանը ստեղծել քաղաքական գործունեության միասնական հանձնաժողով, որում պետք է միավորվեն 20-25 հոգի և որ այն լինի մշտական խորհրդակցության մարմին։ Արտաքին գործերի նախարարությունում ընդունելություն է տեղի ունեցել Վրաստանում նորանշանակ ոչ ռեզիդենտ դեսպանների համար։ Ընդունելությունը վարել է նախարարի առաջին տեղակալը։ Լաշա Դարսալյան շնորհավորել է դեսպաների նշանակման կապակցությամբ և հաջողություն մաղթել հետագա աշխատանքում։ Արտաքին գործերի նախարար Իլիա Դարչեշվին հանդիպել է դեսպաններին։ Հանդիպումներին մասնակցել են 12 ոչ ռեզիդենտ դեսպաններ։ Հունգարիայում գնահատվել է Եվրամիության խորհրդի և Եվրախորհրդարանի ձեռք բերված համաձայնությունը։ Ոչ Բրյուսելը, ոչ էլ որևէ մեկը իրավունք չունի մեզ ասելու, թե ում իրավունք ունենք թույլ տալ մտնելու երկիր, ասել է Հունգարիայի արտաքին գործերի նախարար Պետեր Սիերտոն։ Նրա խոսքով ինքը մերժում է նոր բարեփոխումը և հայտարարում, որ ոչ ոք չի կարող Հունգարիային ստիպել որևէ մեկին երկիր մուտքն ալքերել։ Եվ վերջում Իսրայելը բացառում է Գազայի հատվածում կրակի անհապաղ դադարեցումը միջև Համասի ոչնչացումը։ Այս մասին հայտարարել է Իսրայելի վարչապետը։ Ըստ Բենյամին Նեթանյահուի յուրաքանչյուր ոք, ով կարծում է, որ պատերազմը կավարտվի միջև Իսրայելի նպատակների իրականացումը, իրականությունից կտրված է։ Այժմ համար նախատեսել էինք այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մինչ ժամը 15:00-ին։ Շնորհակալություն ուշադրության համար, առայժմ։